տիկին է ռատո, վերջապես կողնորոշվեք և հրապարակավ հայտարարեք, ով եք դուք, մահապարտ կանանց հրամանատար, ֆիզիկոս, այգեպան, բոստանչի, թե պարզապես դավաճան, կոչ Նիկոլին, դու մնացիր ու մնալու ես մեր ազգի պատմության մեծագույն դավաճանը, դու հերոսացի մար դատող իշխանություն ես, այնիշ դու արելևանում ես, չի կարող ներվել, դու պետական հանցագործ ես, դու պիտի ծմա բան տարկվես ու ապրելու իրավունք չունես։ Նիկոլ Փաշինյանը երկիրը ներքաշեց գործանարար պատերազմի մեջ։ Արցախից հրաժարվելով Հայաստանի Հանրապետության համար մարտահրավերները ոչ թե ավարտվեցին, այլ միայն ավելացան։ Այն էլ վարդարագույն սցենարով, խաղաղության դարաշրջան մուրող վիժվածքը բերեց մեզ կործանման։ Մեզնից յուրաքանչյուրը պետք է հստակ գիտակցի, որ միայն միասին մենք կարող ենք դիմադրել հայրենիքի օրեցօր հանձնման այս ազգադավ գործողություններին։ Միասին հայ ազգով անկախ բնակության վայրից, անկախ սեփական ամբիցիաներից ու քաղաքական հայացքներից բոլորս պետք է կոշտ արձագանքենք անհայրենիք ու սրբապեղծ Նիկոլական ծրագրերի իրականացմանը։ Արցախի կարգավիճակը Ադրբեջանի կազմում հայ ժողովրդի համար ընդունելի համարվել որևէ դեպքում չի կարող, իսկ դրա մասին անգամ խոսելը ինքնին հանցագործություն է։ Պետական դավաճանություն և վերջապես ցանպատվում ու անշնորհակալ վերաբերմունք արյուն թափած մեր հերոսների, ազգանվեր մեր սփյուռքահայ բարեկամների և ընդհանրապես հայ ազգի նկատմամբ։ Մեր կողմից պետք է ամեն գնով պայքար սկսել և բացառել առաջ քաշել այնպիսի գաղափար, որը որևէ կերպ կկանխորոշի Արցախի կարգավիճակը Ադրբեջանի կազմում։ Վերջապես եկեք չմոռանանք, որ առաջին պատերազմի ժամանակ և դրանից հետո մենք եղել ենք վստահ ու համարձակ, և թուրքն ադրբեջանցին էին մեզնից սարսափում, քանզի ունեին հզոր պետություն, բանակ, արժանապատվություն և դրանով անվախ էինք, իսկ հիմա ինչ։ Այո, մենք ունենք ծարյաստիճան լարված սահմանային ու սոցիալական խնդիրներ, բայց Հայաստանի իշխանությունը երբեք չպետք է մոռանա, որ չկա Հայաստան առանց Արցախի և չկա Արցախ առանց Հայաստանի։ Բոլորիս նպատակը մեկն է՝ պահպանել մեր հայրենիքը և հերոսների պատիվը։ Սա պետք է լինի մեր օրվա հրամայականը, և վերջապես սա պետք է լինի հայի տեսակը, մանավանդ Ղարաբաղցու։ Այս բարդ ու ճակատագրական ժամանակաշրջանում մենք իրավունք չունենք անտարբեր մնալ ոչ Նիկոլի և ոչ էլ նրա խունտայի, երեք Արաբաթ Միրզոյանի կողմից արված այն հայտարություններին, որ Արցախը Ադրբեջանն է, վայ Ղարաբաղ, տեսեք ով է քոճակատագիրը որոշում։ Արցախի թուրքացման ծրագրի իրականացնողը հենց Նիկոլ Փաշինյանն է, և հենց նրանից պետք է պահանջել Արցախի ապաշրջափակումը։ Հայեր, արթնացեք, աղետի եզրին ենք, մենք ոչնչացման սպառնալիքի տակ ենք, իսկ Փաշինյանը, նա և իր էրատոտիկինը թքած ունեն Արցախի կորուստի համար, ում կարծիքով բանջարեղենը հոգնակի թվով բանջարեղներ է օգտագործում։ Իրենց բանջարաբոստանային կուլտուրաներն ու Ալբերտ Էյնշտեյնի վերաբերյալ գիրքն է հրապարակում, այն ժամանակ, երբ արցախյան հասարակությունը, այդ թվում հղի կանայք, գոյաբանական խնդրի առջև են կանգնած ու կիլոմետրորներով ճանապար են հատում իրենց կյանքի ու ազատության իրավունքն ապահելու կոչով միջազգային հանրությանը դիմելու համար։ Տիկին Էռատո, վերջապես կողմնորոշվեք և հրապարակավ հայտարարեք, ով եք դուք, մահապարտ կանանց հրամանատար, ֆիզիկոս, այգեպան, բոստանչի, թե պարզապես դավաճան։ Լավ իմացեք, Արցախցուն ձեր օգտագործած սննդամթերքը չի հետաքրքրում, ձեր հրապարակումներն զազրելի են ցանկացած գիտակից մարդուն, ձեզ և ձեր տիրակալի Արցախցին երբեք փախստականի կարգավիճակում չի հայտնվելու, ձեր կրկեսային բեմադրություններն Աստծո դատաստանին են արժանանալու, իսկ անձամ դուք էլ հուսով եմ սուամահ եք լինելու այն է ձեր ամուսնու գրկում։ Վերջում կոչ Նիկոլին, դու մնացիր ու մնալու ես մեր ազգի պատմության մեծագույն դավաճանը, դու հերոսացի մար դատող իշխանություն ես, այնիշ դու արելևանում ես, չի կարող ներվել, դու պետական հանցագործ ես, դու պիտի ծմա բան տարկվես ու ապրելու իրավունք չունես, հեռացիր ինչքան կարող ես շուտ։
Շնորհակալություն։